Բարև սիրելի քույրեր, եղբայրներ, Աստու անունովս սկսում ենք այսօրվա մեր պատգամը։ Ուրեմն այսօրվա պատգամը հիմնված է Հովհանես Ավետարանի 8-րդ գլխի 30 համարից մինչև 37 համարները։ Նախ կընթերցեմ, հետո կանցնենք բացատրության։ Երբ որ նա այս բաները խոսում էր, շատերը հավատացին նրան, և Հիսուսն իրան հավատացած հրեաներին ասեց. «Եթե դուք իմ խոսքի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտներն եք, և ճշմարտությունը կճանաչեք, և ճշմարտությունը կազատե ձեզ»։ Պատասխանեցին նրան. «Մենք Աբրահամի զավակ ենք, և ոչ ոքի երբեք չենք ծառայել, դու ինչպես ես ասում, թե ազատ կլինիք»։ Հիսուսը պատասխանեց նրանց. «Ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ամեն ով, որ մեղք է գործում, մեղքի ծառա է. Ծառան էլ հավիտյան չի կենում տան մեջ, որդին կենում է հավիտյան. Ուրեմն, եթե որդին ազատ է ձեզ, իրավի ազատ կլինիք. Գիտեմ, որ Աբրահամի զավակ եք, բայց ուզում եք ինձ սպանել, որովհետև իմ խոսքը տեղ չունի ձեզանում»։ Այս պատգամը ուրեմն այս հրեաների մասին էր, որ հատկապես փարիսեցիները, որ գիտենք իրանք ուսուցիչներին Աստու խոսքի, Մովսեսի օրենքի ուսուցիչներն էին, բայց իրանք հակառակ դուրս եկան Հիսուսին, այսինքն չճանաչեցին իրան։ Ուզեմ ասեմ, որ այսօրվա մեր խոսքը հիմնականում էն է, որ Աստու մասին գիտելիք ունենալը տարբեր է, մինչև որ դուք Աստուն ճանաչեք։ Այդ երկու ջոկ թեմաներ են։ Կարող է ուսուցիչ լինեն, շատ բաներ գիտենան Աստու մասին, բայց իրականում Աստուն չճանաչեն։ Այդ ո՞նց կարող է լինել։ Օրինակ, իմ մասին պատկերացրեք, ամեն մեկը որոշ տեղեկություններ ունեք իմ մասին, չէ՞։ Մեկը կասի, մեր քույրը Թեհրանից է, մեկը կասի, ես ինչ անում, երբեմն պատգամներ եմ բերում, բայց իսկական իմ ճանաչողը ով է, իմ ամուսինս, որ իմ հետ ապրում է, չէ՞։ Ուրեմն գիտելիք ունենալը չի նշանակում, որ ճանաչում ենք դիմացինին։ Դրա համար էլ փարիսեցիները չճանաչեցին Հիսուսին և հակառակ դուրս եկան։ Ինչի՞, որովհետև իրա հետ չին ապրել, իրանք մենակ հպարտանում էին Աբրահամի որդիներն են, բայց Աբրահամը ո՞նց էր, Աբրահամը Աստու հետ նիստուկած էր անում, հիշում եք, Հիսուսը մոտեցավ, ասավ, Սարան երեխա կունենա, Սարան ծիծաղեց, այսինքն իրանք մեծ կենդանի կյանքին ապրում Աստու հետ, բայց արդյոք փարիսեցիները այդպես չէին ճանաչում, Հիսուսին իրենց առաջ կանգնած չէին ճանաչում։ Հեր, որովհետև իրա հետ չէին ապրել, Աստու խոսքը իրանց մեջ չէր բնակվում, այդ դրսից էր իրանց զարտարել, դրսից շատ հավատացյալ, ուսուցիչ, անկյուններ կանգնում են, աղոթում են ժողովուրդ տեսնել իրանց համար, ծափահարեն, բայց սիրտները կեղտոտ էր, ասում էր, Հիսուս ասում էր, սպիտակած գերեզմաններ։ Գերեզման ինչ է, մեկին, որ թաղում են մարմինը հոտում ա, պտում ա, հելը մեր ժամանակ այդ թաղելուց հետո մազեր էլ հելը դեռ աճում ա, որդ անգնում, պատկերացեք զզվելի մե բան, բայց դրսից սիրուն քար են դնում, ակրում են, ծաղիկ են դնում, այսինքն Հիսուսը այդ մարդկանց, որ գերեզմանի, սպիտակած սիրուն գերեզմաններին, այսինքն դրսից սիրուն են, բայց ներսից կեղտ ա մեջը, այն որ Հիսուսի հետ չի ապրում, Աստու խոսքը իրա մեջ չի բնակվում, հենց այդպես սպիտակած գերեզմաններ են։ Այդտեղ իրանք բացի որ իրանք խանգարում չէին հավատում, ուրիշներին էլ խանգարում էին։ Այդ հիշում եք այդ քույրը, որ բժշկվեց, ասում էր, ուզում են իրան համոզեին, ուզում են իրան մեղքի մեջ գցեին, որ ասում չէ, այդ չի արել, Հիսուսը չի արել, քանի անգամ իրան հարցուփորձ արան, չէ, որ մի գուցե այդ մեջտեղը սխալվի կամ ուրիշ բան ասի, որ տապալեն իրա վկայությունը, որ բանը այդ քույրը ասաց, ինչի եք այսքան ինձանից հարցնում, ուզում եք դուք էլ աշակերտ լինեք, զարմաց էր, որ ինչու են այստեղ հարցուփորձ անում, ասան գնա դու ան ինչ աղքատ քույր, ես ինչ եմ անում, ոչինչին համարում ժողովրդին, այսինքն իրանց հպարտություն այնքան շատ էր, իրանց կուրություն այնքան շատ էր, որ բացի որ իրանք փրկված չէին, այն էլ որ Քրիստոսին հանդիպել էր, դրան էլ ուզում էին լռեցնեին, այսինքն ուզում էին ոչ միայն Քրիստոսին սպանեն, այլ իրա վկաներին էլ սպանեն, այդ ձև ասեմ, բայց այդ կույրը արդեն տեսնում էր, ասում էր, ես չեմ անում, այսինքն ինքը կարող է դեռ Քրիստոսին չէր ճանաչել, բայց Աստու գործը իրա մեջ տեսեր էր, ինքը կարծում էր առաջ Քրիստոսը մարդ է, հետո մտածավ, լավ, միգուցե մարգարե ա իրան բժշկերա, հետո նոր գլխի ընկավ, ո, այս Մեսիանը։ Իմանում եք, մենք էլ մեր կյանքի ընթացքում այդ ձև ընթացներ ենք ապրում, հիմա ամեն մեկս մի հատ
փուլի մեջ ենք մեր կյանքի մեջ ու ի վերջո պիտի հասնենք ընկետին որ Հիսուս Քրիստոսը մեր փրկիչն է ու նա միակ փրկության դուռն է այդ ժամանակ մենք իր իսկական աշակերտներ կելենք ինքը կգա մեր մեջ որպես ճշմարտություն իրանք ուզում էին այդ քույրին անգամ լրացնել իր ընտանիքը անգամ չէին հավատում ասում են որ եթե մենք ասենք մեզ էլ չեն թողնի այդ հանք ժողովարաններում ասան ինքը մեծ մարդ է իրանից հարցնեք ես մենք ինչ ենք իմանում բայց այդ մարդը այդ ուժը իր մեջ գտավ որ ասել դու ինչ ու դուք ասում եք լավ ավատը չեմ իմանում ես մենակ այն եմ իմանում որ քույրը իմը հիմա տեսնում է այդ շատ կարևոր է սիրելիներ մեր վկայության մեջ մեր կյանքի մեջ պիտի ամուր լինենք այն գործերը որ աստված մեր կյանքում մեզ համար անում է պիտի պինդ բռնենք ու հաստատ մնանք չպիտի ստանանք ու այդ բորոտները մենք թողնենք այդ հանք հիշում եք բորոտների պատմությունը 10-ից 9 գնացին մեկն եկավ աստուն շնորհակալություն հայտնել մենք պիտի միշտ այդ մեկը լինենք ամեն աստու գործերը մեր կյանքի մեջ նկատի ունենանք շնորհակալություն հայտնենք մի խոսքով գնահատենք աստու գործը մեր կյանքի մեջ չպիտի ուրիշների ճնշումը պատճառ լինի որ մենք լռենք Սատանայի գործն է որ ուզենա մեզի լրացնի որպեսզի մեր օրհնությունը չհոսի որպեսզի մենք ավելին չստանանք մենք գիտեք մեզ պիտի ծորակի նմանեսնենք ինչպես ծորակը ջուրը մերջից հոսում է մենք էլ այդ օրհնությունները պիտի աղբյուրից ստանանք եւ առաքենք ժողովրդին տանք ու հենց այդպես գալիս է տեսնում եք ծորակի մեջ եթե նստած է գտնում չի ջուր գալիս ա քիչ-քիչ պակասում ա նվազում ա ջուրի հոսքը մինչեւ արդեն դադարում է մենք էլ մեր կյանքում երբեմն որոշ բաներ աշխարհիկ բաները տենց նստած կա թողնում այդ մեր խողովակի մեջ որ աստու օրհնությունը հոսի ամեն մեկի կյանքի մեջ մենք պիտի ասենք ի՞նչն է պատճառ դառնում որ մենք չկարողանանք լինենք այն ինչ որ պիտի լինենք այսինքն աստու խոսքի մեջ մենք մեզ որպես հայելի աստու խոսքի մեջ պիտի մենք տեսնենք մեզի ու մեր տկարությունները ինչպես հայելու մեջ մենք տեսնում ենք սարքում ենք մեզ ուզում ենք դուրս երթանք չէ հոգևոր կյանքի մեջ էլ պիտի աստու խոսքի մեջ մեզի դասավորենք զարդարենք սիրուն ասենք ինչպես որ սովորական այդ հայելու մեջ ենք մեզի դասավորում այդպես էլ ուզում ասեմ փարեսիցիները շատ գիտելիքներ ունեին չէ ուսուցիչներ էին ամենին աստու մասին սովորեցնում են, ուսուցանում են, բայց Հիսուս իրանց մոտ կանգնած չէին ճանաչում։ Մարզենում էին, իրանք Մովսեսի աշակերտներն են, Աբրահամի սերունդն են։ Հիմա տեսնենք, այս ինչ կապ ունի մեզ հետ։ Մենք էլ ենք երբեմն մարզենում, մենք 2000 տարի չեմ, 1700 տարի չեմ անում, առաջի ազգն ենք, էլ է պետական ընդուներ ենք, մենք քրիստոնեությունը, ճիշտ է, մենք մնացել ենք, այդ ուն ամեն այդ հարստությունը 1000 պարկաստուն, ունեցել ենք, բայց հիմա ինչ ունենք։ Արդյոք հիմա մենք փարիսացիների վիճակում չենք, արդյոք մենք դրսևանց մենակ աստուն չենք պաշտում, արդյոք մենակ եկեղեցի տեսնելիս չենք խաչակնքում, արդյոք չենք այդում հաղորդությունն առնում դուրս գալիս այլ մեր աշխարհի կյանքով ապրում, արդյոք աստու խոսքը մեր մեջ բնակվում է, արդյոք մեր նեղությունների մեջ, մեր ուրախությունների մեջ, ամեն ինչի մեջ, աստված մեր կենտրոնն է, աստված մեր կյանքի կենտրոնն է, ես հարց եմ տալիս։ Պետք է աստված մեր կյանքի կենտրոնը լինի սիրելիներս, ոչ թե ինչ որ մե բան, մե անկյունում, հասկանում եք, մենք ամեն ինչ պետք է Քրիստոսի ակնոցով նայենք։ Ինչպես հիմա ես այս ակնոցը դրել եմ, որ լավ տեսնեմ կարդամ, չէ՞։ Մենք էլ տկարություն ունենք մեր մարմնավոր ու մեր գիտելիքներ, գիտելիք ուժերով, չէ՞։ Մենք պետք է Քրիստոսին հակնենք, իր ճշմարտությունը մեր մեջ կա։ Ինչպես էս ակնոցը, որ ես դնում եմ, որ ճիշտ կարդամ, մենք էլ կյանքում աստու խոսքը կարիք ունենք, որ աստու խոսքով մենք տեսնենք, աստված կենտրոնը լինի եւ աստու ճշմարտություններով ամեն ինչը տեսնենք եւ այդ կյանքը այդ ճշմարտությունով ապրենք։ Այդ շատ կարևոր է։ Այս փարեսեցիները միակ դրսևանցին այդ գործը արել, զարդարել են, բայց ասում եմ ամեն ինչի ամենափոքր բանն էլ տալիս էին, ամեն իրանց աղոտակ տեղի ու իրանց ամեն ինչի հաշիվն էլ անում են աստու հետ, բայց Քրիստոս իրանց մոտ կենդանի կանգնած չէին ճանաչում։ Շատ ծիծաղելի մե բան այմ այս մոմենտին մենք պատկերացրել, բայց արդյոք հենց նույն բանը մեր կյանքում չի կատարվում։ Մենք ասում ենք, հա, քրիստոնեություն ընդունել ենք, առաջին պետություն կրոնն ենք, որ պետական ընդունել ենք, բայց հիմա տեսնում ենք, որ
դադարենք ու այս ճիշտը ինձ շատ է տանջում դեր ինչի ենք մենք այսպես ինչի մենք չենք կարողանում ելենք այն ինչ որ պիտի հիմա ճիշտ է մարդ կա աշխարհի կյանքով ապրում բայց մենք էլ որ աստուն ընդունել ենք հավատքի կյանքի մեջ ենք այդ զորությունը չունենք մեծ է դադարություն ունենք ու այդ ես շատ եմ մտածում այդ մասին որ իսկապես ինչն է պատճառ որ մենք այդ պակասին չենք կարողանում լրացնել ու դեր այնց խոսեց իմ սրտիս հետ որ մենք աշխատում ենք մենք մեր ուժերով մեր անապատը այգիներ ու դրախ ցարքենք այսինքն պատկերացրեք աշխարհը անապատ ու այդ մեջը լիքը քարեր բաներ կա մենք գալիս ենք այդ անապատը ուզում ենք այգի ցարքենք չէ մեջը փուշ կա մեծ քարեր կա մենք ուզում ենք մեր ուժերով այդ անենք մենք չենք կարողանենք չէ ուզում ենք ձեռով ջուր տանք մեծ անապատ տեղ ո՞նց ենք աման ջուր լցնելու մենք պիտի աստուն հենվենք Աստու օգնությամբ ոնց որ մենք այդ անապատի մեջ մենք բուլդոզեր գա այդ բաներ մեծ այդ ճանապարհաշինը կան այդ մեքենաներից գա այդ քարերը հանի հետո կոմբայն բան տրակտոր գա վարի ու հետո մենք սկսենք այդ ցանելը չէ մենք էլ կյանքում պիտի աստու օգնությանը դիմենք աստված ի՞նչ է ասում ասում դուք առանձին ոչի չէ կարողանեք այդ մենք պիտի ընդունենք Ու երբ որ ընդունանք, այդպես կսկսի փոփոխությունը մեր մեջ։ Աստուքը խոսքը ի՞նչ է ասում։ Ասում է. Եթե դուք իմ խոսքի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտներն եք, եւ ճշմարտությունը կճանաչեք, եւ ճշմարտությունը կազատե ձեզ։ Եթե իմ խոսքի մեջ կենաք, իմ աշակերտները կլինեք։ Ճշմարիտ աշակերտը ո՞րն է։ Ճշմարիտ աշակերտները Հիսուսի աշակերտներն էին, նրա հետ քայլում էին, չէ՞։ Ինչ է լավ։ Երբ որ քանի Հիսուսը իրանց հետ էր, իրանք շատ լավ էին, այո, իրանց հավատքը թարմացեր էր, զորացեր էր, բայց որ Հիսուսին որ խաչան, հիշում եք այդ ընթացքը Հիսուսի խաչելությունից, թաղելուց մինչև իրան հանդիպելը, այսինքն հարությունից հետո որ այդ մոմենտներին հիշում եք ինչքան հուսահատ ու մենակ ու տխուր էին, ոնց որ աշխարհը համարներ վերջացել էր, ամեն ինչ Քրիստոսով համարներ փրկել էր ու հետին գնացել իրանք նույն կյանքին։ Մենք էլ եթե հետո որ Հիսուսը հարություն առավ իրանց կյանքում, իրանք նորից սկսեցին աճել, սկսեցին այդ կյանքը իրանց մեջ կա, այդ հույսը իրանց մեջ կա, այդ սերը իրանց մեջ կա ու հետո Սուրբ Հոգին իրանց մեջ գալով, աստու ներկայություն իրանց մեջ գալով եկեղեցին սկսեց աճել։ Մեր մեջ էլ նույնն է, մենք այն ժամանակ ենք աստու իսկական աշակերտները, որ աստու խոսքը մեր մեջ տեղ ունենա։ Հիշում եք ստեղծագործության ժամանակ Աստված ոչինչ չարավ, ասավ եղիցի լույս եւ եղավ լույս։ Լույսը խավարը մեջից տարավ։ Լույս ամեն ինչ իր խոսքով ստեղծվեց։ Ու եթե Աստու խոսքը մեր մեջ տեղ ունենա, մեր մեջ էլ կարարի։ Աստու խոսքը արարչական զորություն ունի։ Երբ որ ինքը ասավ եղիցի լույս եւ եղավ լույս, երբ որ Աստու խոսքը կարդում ենք, Աստու խոսքը մեր մեջ սկսում է գործել, սկսում է այդ մեծ քարերը հանել, շպրտել, սկսում է մեր մեջ վարել, սկսում է մեղքը, փուշը, տատածք, ինչ որ Աստուն հաճելի չի, այդ մեր անապատից հանել, որ սկսում է մեր անապատը մեծ բանի այգի դառնալ։ Կամ մեծ ցանկ դառնալ, ամեն մեկինս մեծ է, ամեն մարդ մեծ առաքելություն ունի կյանքում։ Մենք պիտի աստու խոսքը մեր մեջ սիրելիներս տեղ գտնի, ասում ճշմարտությունը ձեր մեջ կգա եւ դուք կճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը կազատի ձեզ։ Հիսուս Քրիստոս ինքը ասում ես եմ ճանապարհը ճշմարտությունը եւ կյանքը։ Ոչ ոք չի գա հորը բացի ինձանով։ Եվ մենք այն ժամանակ ենք աստու ճշմարիտ զավակները Մենք այն ժամանակ ենք աստու աշակերտները, որ աստու խոսքը մեր մեջ սկսի գործել։ Սկսի գործել ամեն այդ մեղքի արմատները մեր մեջից քանդի եւ սկսի մեր մեջ ներգործել շնորհից շնոր, փառքից փառք, այտենց աճում ենք եւ սկսում է մեր այդ անապատը սկսում է այգի դառնալ, սկսում է ջրարբի այգիներ դառնալ։ Այդ շատ կարեւոր է։ Եվ այդ ազատությունը մեղքից, միայն աստու խոսքը, այդ իր ներգործումով, որ մեր մեջ կատարում է, կարող է մեզ ազատի։ Մենք ճշմարտությունը կճանաչենք։ Մենք մենակ ճշմարտության մասին գիտելիք չենք ունենա։
մենք ինչու մեր մեջ փոփոխություն չի առաջանում, որտեղ մենք միայն ճանաչում ենք գիտելիք ունենք Հիսուսի մասին, իրան մոտիկի չենք ճանաչում, ինչպես փարեսեցիները, որ շատ գիտելիքներ ունեն, անգամ ուշիշներ են կրոնի, բայց Հիսուսը կողնային կանգնա, չճանաչես, ներեցեք. Մենք էլ հաճախ այդպես ենք, այսինքն Քրիստոսի մասին գիտելիք ունենք, բայց իրա հետ չենք ապրում, մենք մեզ Քրիստոսին ենք համարում, բայց իրան չենք ճանաչում, մեր կյանքում մենք իրան չենք ճանաչում, կներեք, ասման, ով որ մեղկը գործում մեղկի ծառա է, մենք այսօք աստու աշակերտն ենք, թե մեղկի աշակերտը, չէ, մենք մեղկի ծառան ենք, թե աստու ծառան ենք, մենք այն ժամանակ կարող ենք աստուն ծառայել, իսկական աշակերտեր լինենք, որ մեղկից ազատվենք, ասման, դուք չեք կարող երկու տիրոջը ծառայել, չէ, մեկին կարհամարեք, մեկին ավելին կսիրեք, մենք այն ժամանակ կարող ենք իսկական աշակերտ լինենք, որ մեղկից ազատվենք, և այդ ազատությունը ճշմարտության մեջ է, ճշմարտությունը ճանաչեք և ճշմարտությունը կազատի ձեզ, մենք պիտի ճշմարտության հետ ապրենք, պիտի մոտիկի ճանաչենք, ինչպես որ բացադրեցի, մենք հերվից ենք իրար ճանաչում, այսինչ քրոջը կամ եղբորը, բայց իրա իսկական ճանաչող իրա ընտանիքն է, որ իրա հետ առավոտից գիշեր ապրում է, չէ, մենք էլ Քրիստոսին այն ժամանակ կարող ենք ճանաչենք, որ իրա հետ ապրենք 24 ժամ և շաբաթը 7 օր, ոչ թե միայն եղեցի գնալուց կամ եղբայրացություն գալուց կամ ես ինչ ամ եկեղեցի տեսնելուց խաչակ ընկելուց, հասկանում եք, այդ շատ կարևոր է, այսինքն աստու ճանաչելը, իրա հետ հաղորդվելը շատ տարբեր է, որ աստու մասին գիտելիք ունենալը, այդ պիտի մենք հաշվի առնենք ու ասում եմ, որ այն ժամանակ ազատ կլինեք, որ իրա հետ հաղորդություն ունենաք, մենք կարպետի ճանաչենք իրան, և որ օրինակը մենք մեր ծանր բան ենք ուզում վերջնենք, չենք կարողանում, նայում ենք մեկը գամեզի օգնի, չէ, Քրիստոսը միշտ պատրաստ է մեր կողքին, մենք աշխատում ենք զորի մեր բաներ, որ չենք կարող անենք ու հուսահատվում ենք, հուսախատվում ենք, օգնում ենք, սկսում ենք տրտնջալ, այդ ումի մեղքնա, մերը, կողքի կանգնածից պիտի օգնություն խնդրեն, չէ, ուզում եմ ես սեղան բարձրացնեմ, ոնց բարձրացնեմ, եթե իմ ուժերի մեջ չի, ուրեմն կասեմ, այսինչ, արի ինձի օգնի բարձրացնեմ, Աստված էլ միշտ մեր կողին է, բայց մենք չենք դիմում իրան, չենք դիմում իրա օգնությանը, այդ շատ կարևոր է, որ մենք միշտ իրան պատրաստ մեր կյանքերում, մեր կողքին տեսնենք, ու այդ ժամանակ մենք մեղքից ազատ կլինենք, ինչու, որտեղ ոչ մենակ մենակ չենք, ինքը միշտ մեր կողքին է մեզի օգնելու, ինքն ասեմ ես ձեզ մենակ չեմ թողնի, չէ, մենք մեր ուժերի վրա հիմնվելով չենք կարող, ինքը ասաց, դուք պիտի ուրախ լինեք, ես երթում եմ, որտեղ Սուրբ Հոգին կուղարկեմ, որ ձեզ օգնական լինի, Սուրբ Հոգին աստու հոգին է մեր մեջ, որ մեզ օգնում է, մենք մենակ չենք, մենք ամեն րոպե Աստված մեզ հետ է, կարող ենք մետեղ ասենք, որ չէ, ստեղ Աստված մեր հետ չի, կարող ենք, չենք կարող, ամեն տեղ Աստված մեզ հետ է, ինք իրա խոսքին հավատարիմը մնացել, մնում է, որ մենք էլ հետևենք իրա խոսքին, ինք ասում է, որ ես ձեզ որբ չեմ թողնի և ամեն է ձեզ հետ եմ, մենք ամեն պարագայում պիտի կարողանանք իրան դիմենք, իրա վրա հենվենք, ու այն ժամանակ մենք մեղքից ազատված կլինենք, և այն ժամանակ մենք իրա ճշմարի հետ աշակերտները կլինենք, ու եկեղեցին կզորանա, ամեն ստկարության պատճառը աստու խոսքից հեռանալն է, սիրելիներս, չարը տարբեր ձևերի մեզի զրկում է աստու խոսքից, մենք կամ սերիալա, կամ հեռախոսները պար, հիմա արդեն ամեն տեղ, ես ինչ ամ ինստա ես են, ամեն մեր ժամը խլում, ամեկ էլ տեսնես մատ լուր ես ուզում նայես, արդեն երկու ժամըդ գնացելա, պիտի մենք իսկականից ուզենանք և մեր բան էլ ասեմ, որ առաջնահերթությունը տանք աստուն, շատ կարևոր է, օրինակ մեր ժամը, մեր աղոտքինը, մեր աստու խոսքի կարդալը գիշերվա ուշ ժամին չլինի, առավոտ կանուխ, օրը սկսենք աստով, էդ շատ կարևոր է,
ճիշտ է, դգում, ասմա հոգին հոժարա մարմինը դկար, բայց մենք պիտի մեր հոգին իշխի մեր մարմնի վրա, մենք պիտի ասենք, չէ, պիտի վեր կենանք օրինակ, չէ, ինչքան էլ որ հոգնած ենք, հիմա կարող է որոշ օրեր էլ հոգնած ենք, չենք կարողանում, բայց կարևորն էնա, որ մեր սիրտը Աստծո հետ լինի, անգամ հենց պարկած տեղն էլ կապ չունի, նստած, կանգնած, պարկած, ներս, դուրս, մեր սիրտը, մեր հոգին, մեր միտքը Աստծո հետ պիտի լինի, ու այդ ժամանակ մենք կզորանանք, առավոտը շուտ վեր կենանք, աղոթենք, Աստծո խոսքը կարդանք, ես ինքս այդ ծույլերից եմ եղել, պիտի խոստովանեմ, փոքր էի, ուրեմն մեզ պապես առավոտը գալիս էր, ասում էր, որդի վեր կաց, տես ծիծեռնակները ինչպես են ծիծիկները ծլվրում, վեր կաց, դու էլ աղոթի բան, ասում է, մեզ պապ, թող քնեմ, չէի հասկանում ինչ էր ասում, բայց ուզեմ ասեմ, որ աղոթեք ձեր երեխաների համար, ձեր թոռների համար, ճիշտ է, ես այն օրը 10 տարեկան եմ էլ երևի չեմ վեր կեցել, բայց այս օրս է կանգնած եմ. Այսինքն 50 տարի, 100 տարի էլ անցնի, եթե դուք աղոթում եք մեր բանի համար, այդ կկատարվի։ Այդ ոնց որ ինչպես է նետը աղեղից քաշում եք, այդ նետը գնալու ամիջև կգնի այդ նպատակակետին։ Այն օրը ես երեխա եմ էլ, ծույլ եմ էլ, չեմ արթնացել, բայց իմ մեծ պապիս և ուրիշ մեկեր չգիտեմ ով, բայց այդ մեկը ես ինքս տեսել եմ, որ աղոթում էր, ու հիմա այսօր ես իր աղոթքի արդյունքն եմ, այսինքն մեր երեխաները կարիք ունեն մեր հավատքին, մեր աղոթքին ու մեր ժողովուրդը ավելի մեծ լայն իմաստով, չէ՞, ուրեմն շատ բաներ ա մեզանից կախված, շատ բաներ ա մեզանից կախված, դրա համար էլ վերջի մաս ինչ ասեմ, ուրեմն եթե որդին ազատեց, ձեզ իրավի ազատ կլինիք, գիտեմ, որ Աբրահամի զավակ եք, բայց ուզում եք ինձ սպանել, որովհետև իմ խոսքը տեղ չունի ձեզանում, Փարեսցիները, որտեվ Աստուն չէին ճանաչում, ուզում էին նրանց սպանել, չէ, ինչի, որովհետև իրանց պատկերացրած Մեսիան չէր, իրանց պատկերացրածը ուրիշ էր, ինչ որ Հիսուսն էր, դրա համար էլ չէին ճանաչում իրան և ուզում էին իրան սպանել, հիմա մենք ինչ ենք անում, արդյոք մենք, եթե ասում ենք, որ Քրիստոսին ենք, և Քրիստոսին չենք հետևում, և չենք ծառայում, արդյոք մենք վնաս չենք տալիս մեր շրջապատին, այդ շատ կարևոր է, այսինքն ոչ միայն մենք վնասում ենք մեզ, մեր շրջապատին էլ, Հիսուսին ասում են ինքը դև ունի, ուզում ամեզ ասմա ուզում ենք սպանել, բայց իր սկականից իրանք ուզում են Քրիստոսին սպանել, չէ։ Հիմա մենք էլ նույնպես, երբ որ մենք հավատքի կյանքի մեջ չենք ապրում, մենք մեզ վնասում ենք, մեր շրջապատին էլ վնասում ենք, ու Քրիստոսին նորից խաչում ենք, նեղություն ենք պատճառում Քրիստոսին, չէ, իր սիրտը կոտրում ենք, թե մեր համար ինքը տանջվում, թե նրանց համար, որ մեր պատճառով մեղքի մեջ են ընկել կամ Աստուծո հեռացել են, այս ամենը մենք պիտի հաշվի առնենք սիրելիներս, ու մենք ժամ տանք Աստուծո խոսքին, այսինքն կենտրոնը մեր կյանքինը Աստված լինի և Աստուծո խոսքը, ճշմարտությունը, և ճշմարտությունը, որ մեզ կազատի և իսկական աշակերտ կլինենք, մեր եկեղեցին կզորանա, կպայծառանա, կփայլի, և ամեն Աստուծո համար փառք կբերենք, Հիսուսի անունով, ամեն. Amen.